ռուսական զորքերին միտումնավոր ներքաշում են բնակավայրերի տարածքներ ու քաղաքային մարտերում հասցնում զգալի կորուստներ։ Մենք վերջին մեր 44-օրյա պատերազմի ժամանակ որթեգրել էինք զուտ ռուսական մարտավարություն։ Մենք ամեն կերպ փորձում էինք արճակատվել ադրբեջանցիների հետ, այն դեպքում, երբ որ թշնամին այն ամեն կերպ խույս էր տալիս անմիջական մարտից ու մեզ կորուստներ էր պատճառում հեռվից, առանց մարտի բռնվելու։ Ցավոք մեր ոչ կոմպետենտ վերաբերմունքի եւ այլոց պատերազմների վրա չսովորելու ունակության բացակայության պատճառով չկարողացանք նույն ռազմավարությամբ առաջնորդվել պատերազմում ու տապալվեցինք։ Հիմա մի պահ պատկերացնենք, թե ինչ ընթացք կունենար պատերազմը, եթե Ստեփանակերտի 100 հազարանոց բնակչության ձեռքերին լիներ, օրինակ, առնվազն 40-50 հազար հրաձգային զենք։ Ինչ կլիներ, եթե զենք բռնել կարողացող յուրաքանչյուր հայ տղամարդու ձեռքին մեկական ինքնաձիգ լիներ։ Կստացվեր, որ Հայաստանում կա շուրջ 1 միլիոն զինվոր։ Ենթադրելի է, թե չէ, թե ինչ ջղաձգումներ կունենար թշտամին, երբ հաշվարկեր իր կորուստները, հարցակվելով ձեռքի վրա 1 միլիոն միավոր զենք ունեցող պետության վրա։ Եթե անգամ որոշեր գնալ նման արկածախնդրության, ապա թշտամուն հնարավոր կլիներ մաշել շատ արագ ու արդյունավետ տարածքային ինքնապաշտպանության, աշխարազորի ու կանոնավոր բանակի ներդաշնակված գործողությունների շնորհիվ։ Ավելի պարզ, երբ ադրբեջանական զորքերը մեկնարկեցին իրենց հարձակումը Արցախի հարավից, հորադիզից դեպի ջրական, ապա կովսական, եթե հայկական բնակավայրերը լինեին խիտ, իսկ այդ գյուղերի բնակչությունն էլ առնվազն մի քանի տասնյակ տնտեսություն ունենար ամեն բնակավայրում, ապա հազարավոր տղամարդիկ ինքնապաշտպանության միջոցով կկարողանային նախ ահագին կասեցնել թշնամու ընթացքը, ապա մեջքից կտրել ու կտոր-կտոր պարտիզանական հարձակումներով մաշել ադրբեջանցիներին, թույլ չտալով խորանալ Արցախի խորք։ Ուկրաինացիներն արեցին դա։ Սկզբում կար մտավախություն, որ զենքի ազատ շրջանառությունը, բաժանված զենքը հանգեցնելու է քրեական և օպերատիվ վիճակի վատ տարածման։ Դա տեղի չունեցավ, որովհետև ուկրաինացիների մոտ կար համախմբման ու թշնամու դեմ պայքարելու գիտակցում։ Մենք ևս կարող ենք ձևավորել այդ գիտակցումը դիմելով օրենսդրական համապատասխան դաշտի լավարկմանն ու հասարակության հետ ակտիվ տեղեկատվական աշխատանքին։ Զենքի ազատականացումը մինչև 2025 թվական ունենալու է մեզ համար կենսական նշանակություն։ Ամեն բնակավայրում քաղաքացիական հրաձգարանների ստեղծումը ևս առանցքային է դառնալու մոտակա 2-3 տարիների ընթացքում։ Դպրոցներում ռազմագիտության դասավանդման մակարդակի շեշտակի բարձրացումը հանգեցնելու է քաղաքացիական պաշտպանության ոլորտում մեր հասարակության գիտակցման և հմտությունների ավելացմանը։ Մի շարք կոմպլեքս ու կարճաժամկետ գործողություններով Հայաստանն այլևս ստիպված չի լինելու անվտանգություն մուրալ այլոցից, այլ ունակ է դառնալու կազմակերպել իր պաշտպանությունն ինքնուրույն, առանց երկրորդ ու երրորդ կողմերի կիսատ պռատ դաշնակցության ու աջակցության։ Այս ուղղությամբ կարծես առաջին քայլերն իրականացվում են ու շրջանառության մեջ է դրվել զենքի մասին օրենքում փոփոխություն կատարելու նախագիծը, որը թույլ է տալու յուրաքանչյուր ցանկացողին ձեռք բերել զենք, անցնելով որոշակի քննություն։ Մինչև քննադատողները կասեն, թե չի կարելի, մարդիկ կսկսեն միմյանց սպանել, պարզապես հիշեցնեմ, որ Շվեյցարիայի պես երկրում մարդկանց ձեռքերի վրա կա շուրջ 2.3 միլիոն զենք, այսինքն յուրաքանչյուր 4 շվեյցարացու տանը կա հրաձիգ, իսկ սպանությունների մակարդակով Շվեյցարիան աշխարհի ամենաանվտանգ պետությունների առաջին հնգյակում է։ Ինչ են առաջարկում խորհրդարանում, կան ընդդիմացողներ, թե ոչ, ու մեր անհրաժեշտ զենքի ազատ շրջանառության լոբինգը։ Քննարկելու եմ օրինագիծը մշակած պատգամավոր Վիլեն Գաբրելյանի հետ։ Վարկյաններանց, մնացեք մեզ հետ։
Այսպես տաղավորում է ազգային ժողովի պատգամավոր Վիլեն Գաբրիելյանը, որը շուտով ազգային ժողով է ներկայացնելու այդ չափազանց կարևոր օրինագիծը, ողջույն պարոն Գաբրիելյան։ Որոշակի վերլուծություններ են պահանջվել օրինագիծը մշակելու համար, ինչ մոդել է ներառվել օրինագծի մեջ, որ պետության փորձեր են ուսումնասիրվել եւ արդյոք դրանք իրապես կարող են ներառվել Հայաստանում եւ գործուն լինել։ Ախեւ առաջ պետք է սկսենք սկզբից, որ Հայաստանի Հանրապետությունում զենքի մասին օրենքը ընդունվել է 98 թվականին, ու մեր օրենքի ուսումնասիրությունը ցույց է տվել, որ ինքը փաստացի 96 թվականին Ռուսաստանի Դաշնությունում ընդունած օրենքի կարելի ասել գրեթե բառացի թարգմանությունն է։ 98 թվականից մինչ օրս օրենքում տեղի են ունեցել 11 հատ փոփոխություն մեր, բայց փաստացի այդ 11 փոփոխություններից որևիցե մեկը կարելի ասել բովանդակային բան չի պարունակել, մեջը տեխնիկական խնդիրներ են եղել։ Այդ նույն օրենքը Ռուսաստանի Դաշնությունը, որը 96 թվականին ընդունվել է, մինչ օրս գրեթե արդեն շուրջ 60 անգամ փոփոխության է ենթարկվել, որից 80%-ը մեծ մասամբ բովանդակային փոփոխություններ են եղել։ Պետք է նաև ֆիքսել, որ մեր ներկայիս օրենքը, որը հիմա գործում է Հայաստանի Հանրապետությունում, ինքը որոշակի առումով կարելի ասել կրկնում է խորհրդային միության այն սկզբունքները, որոնք որ եղել են խորհրդային միության մեջ, եւ օրենքը մեծ մասամբ դաշտը չի կարգավորում այսօրվա օրով, չի կարգավորում այս զենքի շրջանառության ոլորտը, եւ այդ թվում չի կարգավորում այն հանրային հարաբերությունները, որոնք որ մենք զենքի շրջանառության ոլորտում ունենք, եւ բավականին ինքը այնպես ավելի շատ սահմանափակող օրենք է։ Փոքրինչ խոսենք էության մասին։ Բացենք, ինչ է օրենքը նախատեսում։ Դավիթ Վահագնի Գրիգորյանը, մարդ, ով ուզում է տանը ունենալ ինքնաձիգ, իրավունք է ստանում որոշակի պրոցեդուրաներ անցնելուց հետո, օրինակ, չգիտեմ, հոգեբանի մոտ գնալուց հետո, հաստատում ստանալուց հետո, որևէ այլ բանից հետո, գնալ որսորդական խանութ կլինի, զենքի խանութ կլինի, գնել ցանկացած ինքնաձիգը եւ տանը բերել պահել, ճիշտ եմ հասկանում էությունը այդպեսին է։ Նո, եկեք մի քիչ ինքնաձիգի դաշտ չմտնենք, որ չմտնենք։ Մի կարևոր բան կա, որը նաեւ այս նախագծով արվում է, այդ նախ եւ առաջ զենքի տեսակների կարգավորումն է, որովհետեւ փաստացի մեր եղածը, որը որ մենք ունենք, ինքը շատ խոչուշ ձևակերպումներ է, իսկ ժամանակակից աշխարհում նույն զենքը կարող է համարվել համ քաղաքացիական, համ մարտական իր տեխնիկական առավելություններով։ Հիմա դուք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս պայմանությամբ պետք է գնաք դառնաք որսորդ միության անդամ, 5 տարի ունենաք ստաժ, հետո դենց արդեն սկսեք զենքի այլ տեսակներ ձեռք բերել։ Ներկայիս նախագծով կարգը փոխվելու է, նախև առաջ 21 տարեկան ենք սահմանում, եւ երկրորդը քննական փուլ ենք մտցնել, այնպես ինչպես որ վարորդական իրավունքն են ստանում մարդիկ, այդպես էլ ստանան նաեւ զենքը։ Շատ բարի, որ երկրի մոդելն է հիմքում ընկել նախագծի մշակման, շվեցարականը, ֆիննականը, Սինգապուրին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Մենք ուսումնասիրել ենք մոտավորապես 17 երկրի փորձը, այդ թե ամերիկան կլինի, թե եվրոպական երկրները, թե բալթյան երկրները, որոնց որ ըստ իմ անձնական կարծիքով իրանց ոնց որ փորձը այդ զենքի շրջանառության կարգավորման ոլորտում իմ համար լավագույններից է։ Այդ թվում նաև ԱՊՀ երկրների փորձն ենք ուսումնասիրել։ Կոնկրետ մոդելը ես ձեզ չեմ կարող ասեմ, որ ինքը ինչ որ այս մոդելը կրկնօրինակում է, որովհետև իրականում աշխարհի գրեթե երկրների մեծ մասում, որտեղ որ կա հաստատված ժողովրդավարություն, այն իրավունքները, որոնք որ մարդկանց ապահովված են համանդրությամբ, այսինքն դա կյանքի իրավունքն է, առողջության իրավունքն է, սեփականության իրավունքն է, եւ այդ թվում որտեղ տվյալ բոլոր մարդիկ ունեն ինքնապաշտպանության իրավունք, ինչը որ մեր մոտ քրեական օրենս գնքով փաստացի մենք ունենք անհրաժեշտ պաշտպանության ձևակերպումը, մենք ունենք ծարահեղ ինքնապաշտպանության իրավունքը, բայց փաստացի դեպի այդ միջոցները քաղաքացիների հասանելիությունը սահմանափակ է։ Մենք ուղղակի դաշտը կարգավորում ենք այն տեսանկյունից, որ յուրաքանչյուր 21 տարեկան լրացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որը որ գնա կհանձնի տվյալ քննությունը, կարողանա ունենալ զենք։ Նպատակը մեկը չի, նպատակը մի քանիսն են, նախ եւ առաջի հերթին համանդրությամբ քաղաքացուն տրված իրավունքները, որպեսզի քաղաքացին կարողանա նաեւ ինքն էլ իրագործել, ավելի հասանելի լինի, որտեղ միշտ չէ որ պետությունը կարողանում է, պետությունը պարտավոր է քաղաքացուն իհարկե պաշտպանել եւ անվտանգությունը ապահովել, բայց միշտ չէ որ կարողանում է, մենք այսպես թե այնպես մենք հանրապետությունում տարեկան կտրվածքով կարելի ասել 70-ից 80 հատ հանցագործություններ ենք ունենում, որոնք որ
իրագործվում են զենքի միջոցով, եւ դրանց 100%-ը իրականացվում է անօրինական զենքի միջոցով, օրինական զենքի։ Սա ինձ հետո օրինական զենքի միջոցով։ Չէ, օրինական, այդ ստատիստիկան շատ կարևոր է, պետք է դա ասել, օրինական զենքի միջոցով տարեկան 2-3 հատ հանցագործություն է տեղի ունենում, եւ ստե կա 2 հատ խնդիր, դրանց եթե կարելի է այսպես ասած դեպք, չասեմ հանցագործություն, որովհետև իրանց մեջ կան նաև ինքնասպանություններ, եւ ստեղ մի հատ ուրիշ պրոբլեմ կա, որ այդ 2-ից 3-ը, 2-3 դեպքը որ լինում է, 50%-ը պարգևատրված զենքով է, ինչը որ մեզ համար եւս խնդիր է։ Դրա համար այդ մի նպատակն է, մի նպատակը կա ընդհանրապես զենքի մշակույթի հետ կապված, որը Հայաստանի Հանրապետությունում կարելի ասել բացակայում է, որտեղ ինչու մենք այդքան որսորներ ունենք, ովքեր տներում մի քանի տեսակ զենք ունեն։ Մենք զենքի մշակույթ Հայաստանում ահագին ունենք կարծես։ Դե որ մասայականացված չի այսպես։ Ես ունենք, ունենք իհարկե, բայց ինքը բավականին սահմանափակ է, եւ այստեղ այո, ինչ որ չափով նաեւ դա անհասկանալի է այն տեսանկյունից, որ Հայաստանի Հանրապետությունը փաստացի մինչ այս պահներ իր ստեղծման օրվանից ինքը պատերազմական երկիր է, այսպես թե այն։ Ես ամենակարևորն եմ կարծում։ Այսպես թե։ Բա այդ mass-ով պաշտպանական mass-ը իհարկե կա, որոշակի այսպես ասած նպատակ, որովհետեւ մենք անընդհատ խոսում ենք զինված ուժերի բարեփոխումների մասին, բայց կարծես թե մոռանում ենք, որ դա մենակ զինված ուժերի բեռը չի, դա բազմաթիվ այլ գործոնների, դա կլինի քրթական համակարգ, դա կլինի սոցիալական համակարգ, տնտեսական համակարգ, ու մենք անդադ բանակից ինչ-որ մի բան պահանջում ենք, բայց մենք սկսած մեր մտածելակերպից, մեր դաստիարակությունից, մեր աշխարհայացքից պետք է ներազդենք նաև, մենք էլ կողքից ներազդենք բանակի վրա, այդ էլ կա նաև տնտեսական մասը ստեղ, որովհետև մենք Հայաստանի Հանրապետությունում տնտեսական առումով այս վերջերս ներգրողների հետ ենք հանդիպել, այն որոնք որ զբաղվում են զենքի վաճառով, ոչ այսպես ասած մեծ մասշտաբների, ներկա այս օրենքը բազմաթիվ սահմանափակումներ են դնում իրանց զուտ իրանց բիզնեսը զարգացնելու համար։ Այստեղ կա նաև այդ հրաձգության մասով, նաև ինչն է զարմանալի, որ Հայաստանի Հանրապետությունում փաստացի մի հատ օրինական, այսպես ասած, որը որ օրենքով թույլատրված ունի, հրաձգարան գոյություն չունի, որը որ մենք եթե չեմ սխալվում 15 թե 16 թվին կառավարությունը ընդունել է հրաձգության, հիմա ես չկարողանամ անունը բառացի մտաբերել, հրաձգության հայցակարգ, ոնց որ եթե չեմ սխալվում 15 թե 16 թվին, բայց հիմա որ այդ հայցակարգ ուսումնասիրում, փաստացի 15-ից 16 թվի միջով այս օրս կառավարությունը ոչ մի գործողություն այդ ուղղությամբ չի կատարել։ Այդ թվում նաև այս օրենքի փոփոխությունները բխում են նաև նրանից, որ թե պատերազմից առաջ, թե պատերազմից հետո մենք ունեցել ենք ռազմամարզային ակումբներ, որոնք որ պատերազմից հետո մարդկային ներհոսքը դեպի իրանց շատ-շատ ու իրանք փաստացի որևիցե օրենքով չեն կարգավորվում։ Ես իրանց գործունեությունը, ես չեմ բացի հասարակական կազմակերպության մասին օրենքից, ես չեմ ասում, որ տվյալ օրենքով մենք իրանց գործունեությունը ուզում ենք կարգավորենք, բայց տվյալ օրենքում մենք թե հրաձգարանների մասով, թե իրանց մասով ռազմամարզային ակումբների մասով սենց այսպես ասած փոքրիկ իրավական հիմքեր ենք դնում, հետագայում միտք ունենք նաև այդ ռազմամարզային ակումբների վերաբերյալ նաև վերել օրենսդրություն, որպեսզի իրանց գործունեությունը օրենքով եւս կարգավորվի։ Պարոն Գաբրիելյան, մարդիկ սկսել են իրար վրա կրակել։ Չեն սկսել մարդիկ։ Դավիթը եւ Վիլեն ունեն մեկական զենք, որոնք գնել են այս օրենքի ձեռքբերումից հետո։ Հստակ է, որ օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում գաղափարախոսության հիմքում դրված է հետևյալը. Մարդիկ միմյանց վրա չեն կրակում, որովհետև եւ Վիլենը, եւ Դավիթը գիտեն, որ երկու կողմերն էլ ունեն զենք, եւ սա ավելի շատ զսպող մեխանիզմ է ստեղծում այդ կրակը բացելու ուղղությամբ, քան որևէ այլ տարբերակ։ Ինչպես ենք մենք երկու խնդիր ենք լուծում։ Ինչպես ենք կարգավորելու օպերատիվ դաշտում իրավիճակը եւ հասարակական գիտակցման տեսանկյունից վիճակը, որտեղ եթե Ամերիկայի Միացյալ Նահանգներում զենքի մշակույթը առաջացել է դեռևս Ձիկի Զապտ կոչվածի ժամանակ, երբ բոլորը ունեին զենք եւ սա արդեն հարյուրավոր տարիների խնդիր է։ Մենք կարծես նախ նոր ենք ձեռք բերել պետականություն։ Երկրորդը ունեցել ենք երկու պատերազմ եւ երրորդը ունենք աշխարհի ամենացածր հանցավորությունը։ Արդյոք մնացած դաշտերում հասարակության հետ աշխատանք եւ քրեական օրենքների կամ օրենսդրական դաշտի լավարկում սրան զուգահեռ գնալու է, շփումներ կան եւ ոստիկանության եւ ԱԱՀ-ի եւ մնացած կառույցների հետ։ Եկեք սկսեմ սկզբից, որովհետեւ տեսեք մի հատ հետաքրքիր բան տեղի ունեցավ։ Դուք սկզբից էմոցիայից սկսեցիք, բայց հետո մտակ արդեն մի քիչ ավելի այս տեղեկատվության դաշտ, որովհետեւ այդ հարցադրումը, որը որ դուք ինձ սկզբան հետեցիք, որ Դավիթ ու Վիլենը սկսել են իրար վրա կրակել, ի զարմանս ինձ, ես ամենաշատն եմ լսել։ Ես գալիս եմ մարդկանց հետ
քննարկում եմ, բերում եմ միջազգային փորձ, բերում եմ ստատիստիկա եւ այլն եւ այլն, ինձ ասում են պատասխանը չէ, չիննի, հայրը տակարյուն են, կկրակեն իրար վրա։ Իսկ ես կարծում եմ, որ այդ տեսակունից բացարձակ տակարյուն չեն, բավականին պրագմատիկ ժողովուրդ են եւ այո, այդ իմաստը զենք տրամադրելու քաղաքացուն նման միջոց քննական պրոցեսի միջոցով նախևառաջ դա իրանից ինչ է ընդդարում, այդ մարդը իմանալու այդ զենքը տիրապետելու, այդ զենքի հետ վարվելը։ Երկրորդը, այդ զենքը հստակ հաշվառված է լինելու օպերատիվ մասով ոստիկանության հետ քննարկենք, այդտեղ այս փոփոխությունները բերելուց առաջ մեզ համար ամենակարևոր խնդիրը հենց դա է եղել, որքանով է ոստիկանությունը կարողանալու դա վերահսկի, ու անկեղծ ի զարմանսին ոստիկանությունում կարելի ասել որոշակի առումով մի քիչ շատ ավելի լիբերալային մտածել որոշ հարցերում, քան օրինակ ես ինքս եմ մտածում տվյալ հարցի շուրջ։ Վերահսկողության տեսանկյունից ոստիկանությունը միանշանակ իր պարտականությունները կանանելու իր գործի եւ այո, զուգահեռ գնալու են նաեւ այդ քրեական օրենքների մասով որոշակի փոփոխություններ, որպեսզի մաքսիմալ համահունչ աշխատենք։ Եվ ես մի անգամ ուզում եմ առանձնանամ այդ հանցագործությունների մասով, որ դուք շատ ճիշտ նշեցիք, երբ որ հանցագործը կատարում է հանցագործություն, այսպես թե այնպես ինքը այն կատարում է անօրինական զենքով, օրինական զենքով հանցագործություն չի կատարվում փաստացի, որտեղ դա նշանակում է, որ քո զենքը արդեն ի սկզբանե հաշվառված է, այսինքն երբ որ դու դրանով հանցագործություն կատարես, դու լինելու ես առաջին մեղադրյալը, որտեղ քո տվյալները արդեն գրված են այնտեղ։ Եվ այո, երբ որ հանցագործը գիտի, որ դիմացին իմոտ կարող է լինել զենք, դա իր համար զսպիշ գործոն է, եւ դա հիմնական ֆակտորն է, որը որ նաեւ ամբողջ աշխարհում, ամբողջ աշխարհի փորձը ասում է, որ այնտեղ այն երկրներում, որտեղ այս դաշտը շատ մի քիչ ավելի բաց է, հանցագործությունները շատ ավելի քիչ են կատարվում։ Ես ձեզ օրինակ կարամ վերեմ նաեւ Բրիտանիայի փորձը, երբ որ եթե ես չեմ սխալվում, մոտավորապես 7-8 տարի առաջ այնտեղ դաշտը խստացրեցին բավականին, եւ 5 տարվա կտրվածքով իրանք բազմաթիվ հանցագործություններով, սկսած սովորական գողությունից, վերջացած հրազենով բռնություն գործադրելուց, բոլոր այդ ուղղությունները ունեցել են 5 տարվա կտրվածքով ահռելի մեծ աճեր, կարելի ասել մեկին մենք ենթադրենք ունեցել են 10 հարցագործություն, 5 տարվա կտրվածքով ինքը դարել է 20, եւ այնտեղ պրոցեսը շրջվում է հետ, հիմա որոշակի փոփոխություններ իրանք արել են, բայց ոնց որ թե շարունակական է լինելու այդ պրոցեսը, որովհետեւ խստացումը զենքի շրջանառության ոլորտում իրանք կայացրել են ուշ խնդիրների առջև։ Թողնենք քաղաքացիականը, քաղաքացիականը զուտ հասարակության տեսանկյունից, եւ արդեն գանք ավելի գլոբալին, քաղաքացիական պաշտպանության մեխանիզմներին։ Արդյոք պաշտպանության նախարարության հետ քննարկում եղել են թե ոչ, որովհետեւ մենք մի շարք հստակ օրինակներ ունենք, կա Իսրայելի օրինակը, կա նույն ֆինների օրինակը, զենքի ազատականացումը այդ երկրներում ամենատեսանելին իհարկե Շվեցարիան, դրա համար եմ անդադար Շվեցարիայի օրինակը բերում։ Առաջին հերթին ուղված է քաղաքացիական պաշտպանության մեթոդների լավարկմանը։ Ես արդեն նշեցի, որ 2.3 միլիոն զենք կա ձեռքի վրա Շվեցարիայում, եւ Շվեցարիան այս պահին համարվում է աշխարհի ամենապաշտպանված երկրներից մեկը բոլոր առումներով։ Որքանով է օրենքը ուղված հենց քաղաքացիական պաշտպանության մեխանիզմների, աշխարհազորի, տարածքային պաշտպանության ջոկատների, եթե դրա կարիքը հետագայում լինի, դրանց իրավունքների եւ դրանց ստեղծման հնարավորություններին, որքանով է դա առնչվում դրա հետ։ Շվեցարիայի մասով ես զուտ մի նկատառում ասեմ, որ ասում եք երևացող, ինձ թվում է Շվեցարիան այն երկինն է, որտեղ որ դա չի երևում ընդհանրապես, բայց ինքը բոլորը գիտեմ, որ դա կա, ու դա փաստերով գիտեմ բոլորը, բայց ինքը չի երևում։ Ինչ վերաբերվում է այս օրենքը, որքանով անպաստելու աշխարհազորի կամ ձեր ասած տարածքային պաշտպանության մասով իրանց համար իրավական հիմքեր ստեղծելու, ինքը միանշանակ լիարժեք այն ապահովում է, բայց այստեղ մի հատ ուրիշ խնդիր ունենք, նույն աշխարհազորի այն հոդվածը, որը որ դերվել է պաշտպանության մասին օրենքում եւ փոփոխություն է արվել, ինքը բավականին ըստ իսկ ընդհանուր կետեր ունի, ինքը վերանայման կարիք ունի, ինչպես նաեւ պաշտպանության նախարարությունն էլ հայտարարել այդ մասին, ու ընդհանրապես այտենց խոսույթ կա հանրության մեջ, թե իշխանության մեջ, այդ տարածքային պաշտպանության գաղափարը, որը որ գոյություն ունի, հիմա զինված ուժերը դրա վրա աշխատում են, ու առաջկա փուլում մենք էլ ինքներս պատգամավորները ազգային ժողովի, պաշտպանության վտանգության հանձնաժողովի ավելի սերտ կսկսենք այդ ուղղությամբ աշխատել,
Բայց այս օրենքի շուրջ եւ իրանց այդ ձեր ասած աշխարհազորի կամ կլինի տարածքային պաշտպանության մասին ինչ որ օրենք կամ հոդված, միանշանակ կապ կա եւ այս օրենքը ապահովում է տվյալ կազմակերպությունները զենքի իրավունքով։ Պարոն Գաբրիելյան, եւ ամենավերջին հարցը, եզրափակիչ հարցը, եթե դեմ չեք, ինչու մասնագետների հետ եք աշխատանքը իրականացրել, որովհետեւ հետագայում Մանրիկ Բայոյանն հնչելու են հարցեր, որ դա շատ պրոֆեսիոնալ թիմ պիտի լինի նման օրինագից մշակելու համար, որ դա չդառնա միջին վիճակագրական լոբինգ, որովհետև լոբինգի մշակույթ Հայաստան եւս ներմուծում է, չնայած ես այդ լոբինգին, զենքի մասին լոբինգին ջատագովն եմ, որովհետև մենք դրա կարիքը իրապես ունենք։ Ինչ մասնագետներ են ձեզ այդ մշակել օրենքը, որ ոլորտներից են նրանք, եւ արդյոք երբ որ ազգային ժողով մտնի նախագիծը, դուք կարողանալու եք այո բոլոր սուր անկյունները փապկացնել եւ համոզել, որ սա կարեւոր է Հայաստանին։ Այդ մասով կարա մի քիչ բողոքեմ, զուտ որպես ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի պատգամավորի համար այդ տեսանկյունից, մասնագետների տեսանկյունից բավականին բարդ է, որովհետեւ փաստացի ինձ տրված է մեկ օգնական եւ մենք ունենք հանձնաժողովում 4-5 հոգի փորձագետ, բայց ամեն մեկը իր գծով է, այլ այսինքն որովհետեւ ոլորտները բավականին մեծ են, այդ տեսանկյունից ազգային ժողովի պատգամավորը շատ դժվար է։ Իսկ այն շրջանակը, որի որ քննարկել ենք, ինքը բավականին լայն է։ Այս շրջանակի մեջ մտնում են թե մեր հանձնաժողովի փորձագետները, թե այլ փորձագետներ, թե տնտեսվարողներ, թե ոստիկանության հետ ենք աշխատում։ Հիմա ներկայիս փուլում մենք ոստիկանության հետ ավարտել ենք, որտեղ ոստիկանությունն է իմ, ես որքան հասկացա, իրանք տարիներ շարունակ ինչ-որ նախագծեր ունեցել են, բայց ինչ-որ մի տեղ եկել է, դա այսպես ասած կանգնել այդ պրոցեսը, հիմա մենք մեր նախագիծը ու իրանց նախագիծը ոնց որ համադրում ենք, որ մաքսիմալ այդ ձեր ասած տեխնիկական խնդիրները, որոնք որ կարող են առաջանալ օրենքի կիրառման ընթացքում, մաքսիմալ այդ ռիսկերը հաշվարկենք։ Այդ տեսանկյունից ուզում եմ նաև եւս մի բան ասեմ, որ ոստիկանությունը նաև քննարկել ենք այն, որ մեր համար շատ հստակ է, որ օրենք ոչ մի օրենք չի կարող իդեալական լինել ու կիրառման ընթացքում կարող են բացահայտվել խնդիրներ ինչ-որ։ Ոստիկանության հետ նաև քննարկումների ընթացքում պայմանավորվել ենք, որ պետք է մեխանիզմ ստեղծենք հենց մեզ համար, որ այսպես ասած 6 ամիս հետո կամ մի տարի հետո մենք այդ հետադաս կապ ունենանք եւ հասկանանք օրենքը կիրառման ընթացքում որտեղ խնդիրներ առաջացնում, որտեղ ունի բացեր կամ թերություններ, կամ ինչնա ավելի շատ օրինակ սահմանափակում կամ խնդիր առաջացնում։ Փորձագետների շրջանակը, ես դա ցենց ասեմ, հիմ շատ լայն շրջանակ է եղել։ Նախ քննարկումը մենք սկսել ենք սահմանամերձ գոտուց, բայց հետո հասկացել ենք, որ սահմանամերձ գոտին փաստացի այդ թեմայի մեջ շատ փոքրիկ մասը, եւ այս քաղաքականությունը, որը որ մենք տանում ենք, ուզում եմ առանձնատուկ մատնանշել, որ դա քաղաքացական պայմանագրի կուսակցության քաղաքականությունն է, դա կառավարության քաղաքականությունն է նաեւ, որովհետեւ այս պրոցեսում մենք ու ոստիկանությունը լիարժեք համագործակցելու ենք։ Իսկ փորձագետների շրջանակը շատ լայն է, էլ ինքը այդպես, ես դա sense ասեմ, ես ես 2-3 ամսվա ընթացքում այս տվյալ թեմայի շուրջ շփվել եմ անձամբ երևի թե 100-ից 150 հոգու մարդու հետ, որոնք որ տվյալ ոլորտից ներկայացնում են տարբեր սեգմենտներ, էլ եմ ասում, կլինի տնտեսվարող, կլինի այդ ռազմամարզային ակումբների մարդիկ, կլինի հրաձիգները, որոնք որ սպորտային հրաձիգներ են, նաև մենք Հայաստանում շատ լավ սպորտային հրաձիգներ ունենք։ Այո, մենք շատ լավ ունենք, բայց բավականին լուրջ խոչընդոտների են առաջ գալի, այդ թվում նաև այս օրենքի պատճառով։ Իսկ ինչ վերաբերում է ազգային ժողովում համոզել եւ այսպես ասած սուր անկյունները մեղմացնել, այդ իմ աշխատանքն է, ես վստահ եմ, որ կարողանալ եմ դա անել։ Պարոն Գաբրիելյան, ես անկեղծորեն մասնավորապես այս նախագծում ձեզ հաջողություն եմ մաղթում, հուսամ, որ այս օրինագիծը կընդունվի, որտեղ այն կենսական նշանակություն ունի Հայաստանի պաշտպանության համար առաջին հերթին։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ եկաք, ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել է ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Իլեն Գաբրիելյանին։ Մնացեք մեզ հետ, շարունակում ենք։